Հայաստանում հասարակությունը դեռևս չի վստահում լրատվամիջոցներին։ Հայկական PR ասոցիացիայի ուսումնասիրությունները պարզել են, որ ավելացել է լրագրողների նկատմամբ բացասական վերաբերմունքը։ Աստղիկ Ավետիսյանը պատճառների թվում նշում է այն, որ այսօր ձևավորված չէ այն կերպարը, որին կարելի է ձգտել նմանվել։ Ցավոք սրտի, շատ աշխատող եւ իսկապես բանիմաց ժուրնալիստների կողքին մենք կարող ենք տեսնել նաեւ այդ բացասական աուրայով մարդկանց, ովքեր հենց այնպես հայտնվել են դաշտում։ Հայաստանը լրատվամիջոցների ազատության վարկանիշով աշխարհի ԶԼՄ-ների շարքում մեկ նիշով բարելավել է իր դիրքը։ Հեղինակավոր Freedom House իրավապաշտպան կազմակերպության հրապարակած զեկույցում մեր երկիրը 135-րդ տեղում է, մասամբ ազատ եւ անազատ մամուլի սահմանագծում։ Freedom House-ի վարկանիշով Հայաստանի ԶԼՄ-ները ավելի ազատ են, քան Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի կամ Ադրբեջանի լրատվամիջոցները։ Մենք պետք է նայենք նաև մեր հարևան երկրների ցուցանիշները եւ հասկանանք, ինչ քաղաքական, սոցիալական, տնտեսական եւ իրավական միջավայրում են գտնվում, եւ զեկույցը հենց այսպես էլ ձևավորվում է։ Առաջին անգամ աշխարհի ԶԼՄ-ների ուշադրությունը տևական ժամանակով Հայաստանի վրա սևեռվեց ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումների շնորհիվ։ Աստղիկ Ավետիսյանի գնահատմամբ PR տեսանկյունից ամեն ինչ արհեստավարժ էր կազմակերպված, սկսած Ռուբեն Վարդանյանի 100 կյանք ծրագրից մինչև Քիմ Քարդաշյանի այցելություն, Վատիկան ու բուն ապրիլ 24-յան միջոցառումներ։ Իսկապես ահռելի աշխատանք կատարվեց, իսկապես պատմություն ձևավորվեց, եւ պետք է ասեմ, որ յուրաքանչյուրը իր պարտքի զգացումը ունենալով պատասխանատվությամբ փորձեց իր աշխատանքը կատարել, լինի Հայաստանում, թե լինի արտերկրում։ Տեղական լրատվամիջոցների ու հատկապես էլեկտրոնային մամուլի կողմից միջոցառումների լուսաբանման ընթացքում թեև որոշ վրիպակներ թույլ տրվեցին, բայց հանրային կապեր ԶԼՄ համագործակցության նոր մշակույթ ձևավորվեց։ Մարիամ Նախահրամանյան, Հայարփի Միքայելյան, Հայլուր։